Ես իմ խոստացած գնդակը բերել եմ։ Ես է ֆորման ճիշտ է, Ռեալի է, ես Բարսայի ֆան։ Ախպեր, ես մենակ չիպսոն չեմ բերել, համը PlayStation եմ բերել, որտեվ եավնի հնարավոր է շահի։ Հարութ ջան, տենան գոնե ռազմերով ես բերի ախպոր։ Իդեալական է։ Բարսելոնի ֆան ես։ Իհարկե ոչ։ Ալա Մադրիդ։ Հայ էդիտորներից ում գիտեք։ Ռոբերուս Էդից։ Էդիթ, Ռոբերուս իմ ամենասիրած բան էդիտորներն են։ Всё, անջտիր, մերսի ախպերս։ Հելա։ Всё, ախպերս, կարանք մեկալ են գնանք։ Ռամոսը սիրում է ֆուտբոլ խաղալ։ Իհարկե, դարպասապահի դիրքում։ Հենց հիմա կստուգենք։ Գնացինք։ Տենանք ռեակցիան ոնց է ախպոր։ Չիպսոն։ Ռեակցիա բոմբ։ Իսկ ինչքան ժամանակ էդիտներով ես զբաղվում։ 2021 թվականից սկսել եմ զբաղվել էդիտինգով։ Ամենալավ ծրագիրը ո՞րն է, որ կարենաս լավ էդիտ ստանաս։ Հեռախոսի համար ամենալավը Alight Motion-ն է կամ After Motion, իսկ նոթբուքի կամ կոմպյուտերի համար ամենալավը կլինի After Effects-ը, Premiere Pro։ Իսկ սենց որ նայում ես, սենց ամենասիրածդ ֆավորիտ վիդեոն ո՞րն է, որ դրան էդիտ ես սարքել, քեֆդ բերել է։ Հա, ախպերս։ Շրջանների Հենց շրջանների էդիտով էլ հաղթել է այսքան նվերը։ Իր անունը Մարատա։ Տարբերվող ձեռագիր ունի, բոմբ գործեր է անում։ Էդիտորներ ջան, ապրեք շատ, որ ժամանակ եք տրամադրում, մեր համար էդիտներ եք սարքում, շատ-շատ գնահատում ենք։